Եվ վերջը հարցսել է իջ գիտեմ ով ինչ հարցում է։ Բան նախարարն նշեցի, որ հանրապետության փողոցները կամավոր բաց չեն այդ ղեկի համար։ Իկուսը պետք է արդեն սկսեմ նախաձեռնել։ Դեք նաև մեքենայի կառուցվածքի հարցը։ Օրինակ մի քանի բան կարող եմ ասել։ Եթե ռեկա գտնվում է աշխատող, դա բերել եք, հա, աճրեք, ցել եք ծախի, հակառակը։ Հարցը տալիս եք, հետո սկսում եք շուտ կոմենտարներ։ Հիմա տեսեք, աճ կողմ ռեկ ունեցող մեքենաների եթե հետևից հարված է, կառուցան կենտրոնի խնդիր կա։ Դա շփրտվում է հանդիպակաց հետ։ Դա ապա դեպի Մայթֆիլդ է շփվում։ Երկրորդ, բազանցի ժամանակ, եթե վարորդը գտնվում է աջ կողմում, նա պետք է ամբողջությամբ մեքենան դուրս բերի հանդիպակաց գործի, եթե հանդիպակաց գործի դա, որպեսզի տեսադաշտ ապահովի։ Երրորդ դեպքում, լուսավորությունը աջ կողմում, աջ կողմ մեքենաների դեպքում, լուսավորությունը դեպի Մայթ պետք է լինի ուղղված, որպեսզի ճանապարհային նշանները եւ Մայթին կանգնած մարդիկ տեսանելի լինեն։ Այս դեպքում լույսերը նույնպես պետք է փոխվեն։ Եվ հնարավոր է դեր էլեկտրոնիկայի մասը նույնպես փոխվեն։ Իսկ մենք աշխատանք ենք։ Եվ դա արվում է լիցենզավորված ընկերությունների կողմից։ Մենք հիմա այդ ընթացակարգերը չունենք, եւ լիցենզիայի համար որևէ գործառույթ չի տալու կամ վերահսկում։ Այդ պատճառով ես չեմ ուզում ներկայանալ դեպի փոփոխությունները։ Բանը, բանը, խոսակցությունները նշում են, որ